Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Չեմ կարծում, որ սա ոնց որ իշխանությունների կողմից կհակադասի որպես մեր ներքին ներպետական խնդիրներ, ներքին դասում մեր Հայաստանի տարածքում, այլ ինչ գործիքա կազմեք տեսնում դրա դեմ պայքարում։ Տեսեք, ժամանակ Դաշնակցյան համայնքի ղեկավար, Դաշնակցյան անդամ համայնքի ղեկավարներին ինչի վերաբերվում, դա կարելի ասել արդեն համատարած բնույթ է կրում, կապ չունի որկուս ակցիան անդամային, եթե տվյալ իշխանությունների թելադրանքը չեն կատարել եւ այլ դիրքորոշումը ունեցել քաղաքական, արդեն ակնհայտ փաստեր կան, նաեւ հնչեցվել են, կանչում են համայնքի ղեկավարներին եւ պահանջում են, որպեսի հրաժարակ տան։ Որն է սրան նպատակը? Սրան նպատակը ըստ էության, գիտեք, որ երկու ամիս հետո ամբողջ հանրապետությունում տեղի են ունենալու թիմ ընտրությունները, փորձում են այդ համայնքի ղեկավարներին մեկուսացնել, հասնել նրանց հրաժարականի, իրենց փոխարեն նշանակել ժամանակավոր պաշտոնակատարներ, որոնք կյանքը ցույց է տվել, որ լինում են իրենց կուսակցության հլու հնազանդ, շատ հաճախ նաև անկարող եւ անփորձ մարդիկ, որպիսի այդ ճանապարով հասնեն թիմ ընտրություններում արձանագրեն հաղթանակ։ Ըստ էության, ինչի ասեցի, որ քանդում են նաեւ այդ ընտրովի ինստիտուտը, տեղական ինքնակառավարման, տանում են դեպի դրան, ստիպում են մարդիկ գնան տարբեր քրեական գործերով, ճնշումներով, վախեցնելով, հասնեն մարդկանց հրաժարականին, որպեսզի ընտրություններում իրենց նշանակած պաշտոնակատարի միջոցով ունենան հաջողություններ։ Մենք ասացի, որ արձանագրում ենք, կազմակերպում ենք այդ մարդկանց համայնքի ղեկավարների իրավունքների պաշտպանության գործընթացը, սկսած փաստաբանական ծառայություններից, վերջացրած այլ միջոցներով, մենք իրենց կողքին ենք, թույլ չենք տալու, իսկ փաստերը արձանագրելու համար կարծում ենք էական եւ կարեւոր է, այդ թվում նաեւ միջազգային կազմակերպություններին հնչեցնելու ստեղծված իրավիճակը ամբողջությամբ նկարագրելու եւ ցույց տալու համար։ Ժողովրդավարությունից հաճախ խոսող եւ ժողովրդի թիկունքում թաքնված եւ ժողովրդի անունից խոսող իշխանությունը կապ չունի ժողովրդավարության հետ։ Այս մարդիկ ձգտում են հաստատել մեկ անձի, մեկ կուսակցության դիկտատուրա, որը մենք պարզապես թույլ չենք տալու։ Բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու ենք դրա դեմ, առաջկայում շատ կոնկրետ դեպքերով նաև կտեսնենք։ Մի փոքր զուտիրավական առումով պարոն Սաղաթելյանը նշեց, որ արձանագրում է, եւ կարեւոր մեկ բան՝ քրեական օրենսգրքի 143 հոդվածը հստակ սահմանում է մարդու իրավունքների եւ ազատությունների խախտումը կապված նրա քաղաքական հայացքների հետ, առավել եւս երկրորդ մասով՝ պաշտոնական դիրքն օգտագործելով քրեական պատասխանատվություն է նախատեսում ազատազրկում 2 տարի եւ որոշակի պաշտոններից զրկում։ Հետևաբար մեր կարևոր գործողություններից մեկը, ինչ պարոն Սաղաթելյանը արդեն նշեց, նաև հանցագործությունների մասին հաղորդումներով հեղ եղելն է, եւ սա լինելու է կոնկրետ իրավական որպես գործիք։ Քաղաքական գործիքակազմի համար նաև անհրաժեշտ է լինելու նույն միջազգային հանրության այս բոլոր իրավական գործիքակազմը նաև ներկայացնել միջազգային գործընկերներին։ Ներողություն, այսինքն այն գործերը, որոնք ասեցիք, հանրությունը հիմնադրում է։ Այո, 100% բարակայում է դրանք հիմնած։ Բոլոր այդ գործերի հիմքում քաղաքական հայացքներով պայմանավորված խտրականության դրսևորում է։ Եվ հետևաբար, անկախ նրանից, թե անձը որևէ կոնկրետ արարքով թույլ է տվել քրեորեն պատժելի արարք թե չէ, բայց այն զուգակցվում է եւ կապվում է քաղաքական հայացքների հետ, ինքնին սա համարվում է հանցագործություն։ Այսինքն խոսքը չի գնում, արդյոք այնուամենայնիվ մարդիկ որոշակի իրավախախտումներ թույլ տվել են թե չէ, բայց երբ որ դու այդ իրավախախտման փաստը կապում ես եւ ուղակի կամ անուղակի քաղաքական հայացքների հետ կամ օրինակ Հայաստան Դաշինքին աջակցության հետ եւ դրանով պայմանավորված կիրառում ես հարկադրանքի մեթոդ, հորդոր, անկամ նույնիսկ զրույց, երբ որ լավ կլինի հրաժարական տակ եւ այլ եւ այլն, արդեն ինքնին այս վարկագիծը քրեորեն պատժելի արարք է։ Եվ նշեցի արդեն կոնկրետ մեկ հոդված,
բայց մենք ունենք նաև քրեական օրենսգրքով ամրագրված բազմաթիվ այլ հոդվածներ, որտեղ այս իշխանության ներկայացուցիչների 90%-ը որոշում կայացնող անձանց անցնում են այդ հոդվածներով, եւ մենք հասնելու ենք նաև իրավական մակարդակում այս անձանց պատասխանատվության կիրառմանը։ Կներեք մի ներածում եք այս կապած, քանի որ քարոզարշավի ընթացքում վարչապետի պաշտոնակատարը պարբերաբար խոսում է Զանգեզուրի պղանձամոլի բնային կոմբինատի աշխատողների նկատմամբ հաշվի արդարիտը պատասխանատվության մասին, նա մինչև հուլիսի 15-ը ժամանակ էր տվել, որ բոլորին հատ-հատ անձամբ հանի և չգիտեմ ինչ էր անի։ Ես խնդրեի ձեր գնահատականը իրավական դաշտում մասնավոր սեփականության իրավունքի արկայության պարագայում ինչքանով կարող է երկրի ղեկը ստանձնող մարդը այդպիսի գործողություններ ունի իրավական։ Զուտ իրավական տեսակետից այն, ինչ արել է Նիկոլ Փաշինյանը, եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, բազմաթիվ պաշտոնատար անձինք համարում են քրեական հանցագործություններ, ոչ միայն սեփականության դեմ ուղված, կառավարման դեմ ուղված, այլ նաեւ, ինչպես նշեցի, մարդկանց իրավահավասարությունը խախտելու ուղված։ Եթե որևէ ձևով կա նման փաստ, որը որ կարող է վկայել, որ սպառնալիքը որևէ աշխատողի նկատմամբ, հա, կոնկրետ կազմակերպություն կլինի, իրական է, դրա համար կա ընթացակարգ։ Մենք ինչ որ օրինակ մենք տեսնում ենք Արմեն Չարչյանի մասով, որը ձևական, այսպես ասեմ, փաթեթավորմամբ իրական քաղաքական հետապնդման առարկայական օրինակ է, սա չի կարող իրավական պետության համար համարվել որպես պատշաճ կամ ընկալելի վարքագիծ։ Նույն տրամաբանությամբ հիմա հարյուրավոր քրեական գործեր պետք է հարուցեին Նիկոլ Փաշինյանի, կառավարության աշխատակազմի ղեկավարի, բազմաթիվ մարզպետների, բազմաթիվ պետական պաշտոնյաների, ազգային անվտանգության աշխատակիցների, ոստիկանության աշխատակիցների նկատմամբ, ովքեր օգտագործելով իրենց դիրքը, օգտագործելով իրենց լիազորությունները, հարկադրել են մարդկանց կամ ձեռնպահ մնալ քաղաքական ակտիվությունից, կամ հարկադրել են մարդկանց, որպեսզի քվեարկեն իշխող ուժի օգտին։ Սրանք բոլորը, այո, սրանք այս բոլոր փաստերով, արձանագրումներով մենք հաղորդումները ներկայացնելու ենք։ Դուք հայտարարում եք, որ դիմելու եք միջազգային կազմակերպություններին, հենց նույն այդ միջազգային